Հուլիսի 26-ին կայացավ Գեղարքունիքի մարզի խորհրդի հերթական նիստը, որը վարեց մարզի խորհրդի նախագահ Գեղարքունիքի մարզպետ Իշխան Սաղաթելյանը։ Նիստի սկզբում մարզպետը մարզխորհրդի անդամներին ներկայացրեց Գեղարքունիքի մարզպետի նորանշանակ տեղակալներին։ Մարզում սեփական եկամուտների հավաքագրման առաջին կիսամյակի ընթացքում միջինիս ցածր ցուցանիշեն ապահովել Վարդենիսի և Գավառի տարածաշրջանների համայնքները, իսկ միջինից բարձր կատարողական ապահովել են 14 համայնքներ, որոնցից առավել բարձր արդյունքներ ցույց են տվել Երանոս, Ծորագյուղ, Վաղաշեն, Վարդաձոր և Գեղամավան համայնքները։ 2018 թվականի 6 ամսվա արդյունքներով մարզի կատարողական ցուցանիշների հավաքագրման մակարդակը կազմում է ընդամենը 66.9% կամ պլանավորված 953 միլիոն 16.800 դրամի դիմաց փաստացի հավաքագրվել է 637 միլիոն 805.900 դրամ։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի հետ համեմատած արձանագրվել է 10.2% նվազեցում, սակայն բացարձակ թվերով ավելի հավաքագրվել 94 միլիոն 954.500 դրամ, որը իհարկե գոհացուցիչ չի կարելի համարել։ Անդրադառնալով մարզում գյուղատնտեսական աշխատանքներին, զեկուցվեց, որ 2018 թվականին մարզի տնտեսություններում բերքի տակ է եղել մոտ 48,000 հեկտար ցանքատարածություն, որը կազմում է ընդհանուր վարելահողերի 58%-ը։ 34,000 հեկտար ունենք բնական խոտարքեր, 20,000 հեկտար այլ խոտարքեր և 14,000 ցանովի մշակաբույսերից նախորդ տարվա համեմատ կարող ենք ստանալ կրկնակի բերք անասնակեր։ Ամբողջությամբ բարել գյուղատեսական տնտեսությունների պահանջող անասնակերը և լրացուցիչ կուտակումներ անել հաջորդ տարվա անասնակերի բազան ստեղծելու համար։ Ծորենի միջինը 28-ից 30 ցետներ, գարին 20-25 ցետներ, իսկ առանձին հատվածներում ու տարածներում շատ ավելի բարձր բերք է սպասվում։ Նշվեց, որ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում 2018 թվականին մարզում անցկացվել է համամարզային մեկ շաբաթօրյակ, իսկ ծրագրված մյուս շաբաթօրյակները կանցկացվեն օգոստոս-հոկտեմբեր ամիսներին։ Մարզի 57 համայնքները տեղական բյուջեներում պլանավորել են աղբահանության վարձավճարներ, բայց ոչ բոլորն են աղբահանություն իրականացնում։ Հսկայածավալ աղբեք ու տակված Սևան Վարդենիս միջպետական մայրուղուն հարող ազգային պարկի տարածքում։ Չեմ ուզում որևէ մեկին անմեղության մեջ մեղադրել։ Խնդիրը կոմպլեքս լուծում է պահանջում։ Լուսման տարբերակը համայնքներ մարզպետարան, ազգային պարկ բնապահպանության նախարարություն, հասարակական կազմակերպություններ և կամավորների ներգրավումն է տեխնիկայի և ֆինանսական ռեսուրսների ընդգրկումը։ Ամփոփիչ ելույթում Գեղարքունիքի մարզպետ Իշխան Սաղաթելյանը անդրադարձավ մարզի տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքների արդյունավետությանը։ Եթե կա խնդիր, կա պրոբլեմ, այդ ես մարզի պրոբլեմն է, իմ ու իմ աշխատակազմի, մեր թիմի պրոբլեմն է։ Հետևաբար մենք որևէ մեկին իմ ու քո չենք անելու, էսի մերոնցից է, էսի մերոնցից չի, էս մի գյուղապետի հետ մոտ ենք, սրա հետ մոտ չենք։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավար հեռուստաընկերություն, Գեղամա օր։Մի քանի երևույթներ կան, որ գրեթե համընդհանուր է բոլոր համայնքներում կամ համայնքների մեծ մասում։ Առաջինը, որ ուզում եմ առադառնալ, պետական մարմինների և քաղաքացիներից ստացված գրություններին պատասխանելու հարցն է։ Մենք մեկն միշտ եկեք պայմանավորվենք, երբ որ կա գրություն, գրությունները ունեն ֆիքսված ժամկետներ, այդ ժամկետների մեջ գրություններին պատշաճ պատասխանեք։ Ու ամենակարևորը, այդ գրություններին պետք է պատասխանեք, ներողություն եմ խնդրում, բայց գրագետ և հայրեն լեզվով։ Շատ հաճախ ես դժվարություն եմ ունենում հասկանալ, ինչ է գրված այդ նամակում։ Խնդրում եմ ձեր աշխատակազմերին ուշադրություն դարձրեք։ Գրությունները, երբ որ ուղարկում եք, այդ գրությունները պետք է լինեն գրագետ, հասկանալի, պատշաճ հայրենով։ Երկրորդ խնդիրը, որ ուզում եմ առադառնալ, դա հաստիկացուցակների հարցն է։ Չի կարա համայնքի ղեկավարը ունենա օգնական, իրավախ խորհրդատու, ռեֆերանտ։ Չի կարա, այդ միջոցները պետք է օգտագործեք ձեր համայնքների զարգացման վրա։ Այդ ոնց է ստացվում, որ երկու նույն բյուջե ունեցող իրար կողքի համայնքներում, մի համայնքում կա գիշերային լուսավորություն, պատշաճ ասֆալտ, նույնիսկ մանկապարտեզը կարողանում աշխատացնել, ոռոգման ցանց, խմելու ջուր, կողքի համայնքում ոչ մի բան չկա։ Նշանակում է, որ մի համայնքի ղեկավար իր ավականիով աշխատում է շատ լավ, իսկ կողքինը շատ վատ։ Իսկ ես չեմ պատրաստվում, այսինքն նստեմ ձեռքերս ծալած, սպասեմ, տեսնեմ, այսինքն այդ մեր համայնքի ղեկավարները ոնց են շարունակում գործ չանել ու այդ համայնքները մնալ այդ իրավիճակ։ Կառավարությունը, մարզպետարանը, ինչ ուզենա անի, ինչքան քայլեր ձեռնարկի, ինչքան գումար ներդնի, եթե ժողովրդի հետ զբաղող առաջի օղակները պատշաճ իրենց աշխատանքը չկատարան, բան չի փոխվի։
Ես նայում եմ դեպի առաջ, նայում եմ ինչ անենք, ինչպես անենք մեր մարզի խնդիրները, որպեսզի լուծենք։ Ես ցանկություն չունեմ հետ գնալ։ Բայց այն համայնքները, որոնք շարունակեն պահել ռեֆերենտ, իրավախ խորհրդատու, երկու հատ վարորդ ու նման բաները անդրադառնալու ենք ու հետ են գնալ։ Այդ խնդիրը կա նաև մարզպետարանում։ Այնպես չի, որ մենակ համայնքներում։ Եթե ես 50 հոգի վաղ առավոտ մարզպետարանից աշխատանքից ազատեմ, ոչի բան չի փոխվի։ Մենք համայնքի ղեկավարներ ունենք, որ ժողովուրդ մեր մարզում չեն ապրում։ Տուրիստի պես 2-3 օր գալի գնում են։ Չենք հանդուրժել։ Այդ գյուղ իրանց համար վարել ցարելու համար ինչ որ տեղ չի, որ շաբաթ 2 օր գնան բան անան։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք ձեր սեփական եկամուտների, գույքահարկի, վարձավճարների։ Գիտեմ կա դժվարություն, բայց պարզում է, ունենք վարչական շրջանի ղեկավար կամ համայնքի ղեկավար, որ ունի պարկ իր կողքի համայնքին, իր համայնքին։ Այսինքն եթե վարչական շրջանի ղեկավարը չի վճարում, ես մենք ումից էլ պահանջենք։ Անվանական մի քանիսին ասել ենք արդ։ Այսինքն կողքի համայնքից ունի վարձակալական հողեր, վարձավճարները չի տալի։ Բացառեք նման բաները։ Մեր շատ համայնքի ղեկավարներ շատ ուղիղ նամակներ են գրում կառավարությանը տարբեր գերատեսչությունների։ Եթե կա խնդիր, կա պրոբլեմ, այդ ես մարզի պրոբլեմն է, իմ ու իմ աշխատակազմի, մեր թիմի պրոբլեմն է։ Հետևաբար մենք որևէ մեկին իմուքո չենք անելու, էսի մերոնցից է, էսի մերոնցից չի, էս մի գյուղապետի հետ մոտ ենք, սրա հետ մոտ չենք։ Դրա համար վերացրեք այդ բանը, այսինքն ուղիղ նամակներ մի գրեք, իրավունք ունեք, կարակ գրեք, բայց գոնե համադրեք, որ մենք անհարմարի վիճակի մեջ չընկնենք, նաև դուք չընկնեք։ Մի բան ասեմ, որ այսինքն ավելի առարկայական լինի ասածս։ Մենք երեք ներկայացրել ենք մարզից 10 դպրոց հիմնանորոգման կապիտալ վերանորոգման համար։ Առաջին սկզբունքը, որ դրել եմ ամեն շրջանից 2 դպրոց, ու ըստ կարևորության, այսինքն մենք մարդով անհատով հարց չենք որոշում։ Որոշում ենք խնդրով, պրոբլեմով։ Այս հարցի վրա այդքան անդրադարձա, որպեսզի մեր աշխատանքները համադրված լինի, այդ մեր բոլորիս, այդում նաև տվյալ համայնքի ղեկավարների շահերից է։ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության խթանում բոլորի համար ծրագրի շրջանակներում հուլիսի 25-ին Գավառում տեղի ունեցավ աշխատանքային հանդիպում կանանց կարողությունների ամրապնդումը հասարակական և տնտեսական կյանքում թեմայով։ Հանդիպմանը մասնակցում էին մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի, մարզի հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ոլորտի Շահագրգիր Անձինք։ Հանդիպման հիմնական նպատակը տեղական հասարակական կազմակերպությունների հետ աշխատանքի առաջին հերթին բարելավումը եւ ընդլայնումը եւ նաեւ ներկայացնել հասարակական կազմակերպությունների մարդու իրավունքների պաշտպանի կողմից կատարված աշխատանքները եւ որոշակի նաեւ թեմատիկա ուներ այսօրվա հանդիպումը կանանց իրավունքների պաշտպանությունը, այսինքն այսօր մենք փորձեցինք նաեւ ներկայացնել այն հիմնական խնդիրները, որոնց կանայք բախվում են եւ որոնց մասին մենք բարձրաձայնել ենք մեր տարեկան հաղորդումներով։ Քննարկման ընթացքում ներկայացվեցին Հայաստանում կանանց իրավունքների խախտումները, հիմնականում կանանց նկատմամբ խտրականության դրսևորման, նրանց սոցիալ-տնտեսական իրավունքների բռնության ենթարկվելու դեպքերի տեսանկյունից։ Շատ ուրախ եմ, որ վերջերս Հայաստանում տենդենսիա նկատվում եւ կանանց իրավունքները շատ ավելի բարելավվել են եւ նման հանդիպումները նաեւ օգնում են բացի գիտելիք ստանալը, նաեւ ինչ որ առաջընթաց եւ կարծրատիպեր փոխել կանանց նկատմամբ։ Շատ ուրախ եմ, որ հանդիպման ներգրաված էր օմբուդսմենի գրասենյակը, որովհետեւ դա խոսում է նրա մասին, թե որքանով է խնդիրը կարևոր պետական կառույցների համար։ Շատ ճիշտ վերցրած էր դաշտը հասարակական կազմակերպություններ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի համատեղ քննարկումները, որը համակարգված հնարավորություն ստեղծեց համակարգված խնդիրների վերհանման եւ լուծումներ միասին լուծումներ գտնելու ուղիների մասին մտածելու առիթ տվեց եւ հասկացանք, որ ավելի ճիշտ է համակարգված աշխատել միասին բոլորով եւ խնդիրները ավելի շատ լուծում կստանան։ Ըստ բանախոսների կանայք հիմնականում խնդիրների բախվում են կարծրատիպերի ու կնոջ դերի վերաբերյալ, որ ճիշտ պատկերացումների պատճառով։ Այս եւ այլ հարցերի վերաբերյալ ներկայացվեցին այն քայլերը, որոնք պետությունը ձեռնարկել է եւ պետք է ձեռնարկի կանանց իրավունքների իրացման եւ հավասար հնարավորությունների ապահովման համար։ Կարծում եմ քննարկումը ստացվեց։ Մենք ունեցանք շատ լավ երկխոսություն հասարակական կազմակերպությունների հետ, նաեւ պայմանավորվածություններ ձեռք բերեցինք հետագա համատեղ աշխատանքների եւ համագործակցության տեսանկյունից։ Կարծում եմ, որ բարբերական բնույթ կգրի եւ մենք արդեն ավելի հեշտ եւ անմիջական կապի մեջ կլինենք տարբեր ներկայացուցիչների հետ այսօրվա քննարկման։
Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը նախատեսում է նման հանդիպումներ ունենալ նաև այլ մարզերում։ Այս ձևաչափում մարզկենտրոն Գավառի հանդիպումն առաջինն էր։ Տիգրան Ուակիմյան, Վարդգես Խաչատրյան, Գավառ հեռուստաընկերություն, ԳԵՂԱՄԱ օր։ Սարուխան համայնքը Հայաստանի Հանրապետության կառավարության սուբվենցիոն ծրագրերից օգտվելու նպատակով այս գարնանը կառավարություններ ներկայացրել ասֆալտապատման խոշոր ծրագիր։ Օրերս ծրագիրը հաստատվեց, արդյունքում կասֆալտապատվեն համայնքի 4 փողոցները։ Ծրագրի արժեքը կազմում է շուրջ 240 միլիոն դրամ, որի 40%-ը կտրամադրվի պետբյուջեից, իսկ մնացած 60%-ը կներդնի համայնքը։ Ծրագիրում ներգրված է մեր սոմաշտոց, մեր լեզով ասած նախրատապ փողոցը, կենտրոնական ճանապարհից մինչև կանալը ջրի շուրջ 1100 մետր երկարությամբ, երկրորդը այս փողոցը Շարլ Ազնավուր, հետո շարունակությունը Գերեզմանոցից մինչև դպրոցի վերջը, Տիգրան Մեծեկոշում այդ փողոցների ասֆալտապատումը, նաև Գրիշա Դարփյան փողոցը, որը կարմիր Սարուխան ճանապարհից մեր գյուղից աջ մինչև դպրոցի վերջը, մինչև փողոցի վերջն է գնում, շուրջ 450 մետր երկարությամբ, և նաև մեր երկրորդ Գերեզմանոց տարող փողոցը, որը մի քան տարի առաջ ասֆալտապատել են որոշատված, արդեն քայքայվել է, այնտեղ էլ իր նախագծային աշխատանքներ կա, որ այդ հատվածը նույնպես և մնացածը մինչև Գերեզմանոցի վերջը կատարվելու են։ Ծրագրի շրջանակներում համայնքում կասֆալտապատվի ընդհանուր երկարությամբ 3100 գծամետր փողոց, կանցկացվեն ջրահեռացման համակարգ և արտաքին լուսավորության ցանց։ Սարուխանցիները ոգևորված են և կարծում են, որ իրենցից յուրաքանչյուրը պետք է իր լուման ներդնի համայնքի կողմից 60% ներդրումն ապահովելու և ծրագիրը կյանքի կոչելու համար։ Ես շատ ուրախ եմ, որ այս փողոցը պետք է ասֆալտապատվի, քանի որ այս փողոցի ասֆալտապատումը շատ կարևոր է և ինձ համար, և բնակչության համար, այս համարվում է հիմնական կենտրոնական ճանապարհ։ Ես ևս իմ ներդրումն եմ ունեցել այս ճանապարհի կառուցմանը, և կոչ եմ անում մեր Սարուխանի գործարար մարդկանց օգնել, որպեսզի այս ճանապարհը, և ոչ միայն այս ճանապարհը, այլ 4 ճանապարհներ վերանորոգվեն։ Մեքենաները ջարդում է, փրշում, ճոմփա չկա, այսի վիճակ չէ էլի, որ ինչ ասեմ, մենք գյուղացիներովս շոտ ուրախ ենք, ակնկալում ենք, ոնց հույսեր շոտ ունենք, որ պետք է անպայման սարքվի։ Ծրագիրը ֆինանսավորելու համար կառավարությունը ունի պարտադիր պայման, ըստ որի գյուղապետանը պետք է ներդնի ծրագրի արժեքի մի մասը։ Սարուխանում այս հարցը ևս լուծված է։ Համայնքի գյուղապետարանը իր ներդրումը պետք է ունենա ամենամաքսիմում 10 միլիոն գումարի չափով, և մենք այս տարվա մեր բյուջեում այդ 10 միլիոն գումարը նախատեսել ենք, և հենց հիմա կամ գյուղապետարանը աշխատակիցներ էլ մենք բոլորով համաձայնվել ենք, որ մեր մեկ անսվա աշխատարձի կեսը բնականա, որ յուրաքանչյուր տան մի չին կարող, և եթե շատանաժ լինի, նաև 2 անսվա կեսական նույնպես ներդնենք, և այդ բոլոր գումարները փոխանցվելու հաշվամարև։ Ծրագրի կանոնադրության համաձայն ասֆալտապատման ծրագրի մեկնարկը պետք է տա համայնքը իր կողմից ներդրվող 60%-ի հաշվին։ Պետությունն իր բաժին 40% ներդրումը կկատարի միայն համայնքի կատարած աշխատանքից հետո։ Ուստի սարուխանցիները կարծում են, որ մեծ ճանասիրություն ու կամք պետք է ցուցաբերեն։ Շատ լավ գերազանց նախաձեռնություն է։ Մեր պետությունն ու կառավարությունը օբրի զորանա, բարգավաճի, որ համայնքներին օջակցում, օգտում, նման ծրագրերը բաց թողում, մենք էլ համայնքի բնակիչներով պորտավորվում ենք, որ ինչ որ մեր չափով էլ մեր ներդրումն ունենանք, հանուն մեր գյուղի, հանուն մեր համայնքի, շատ գոհ ենք, նոր լավ պետության կառավարության համուհոտ ենք զգում։ Ճանապարհային վիճակին ոչ մեքենանականը մասնի, ոչ մարդնականը մասնի, իհարկե կարելի է և խնդրել մեր ժողովրդին, բարերարներին հնարավորության սահմանում ինչքան հնարավորություն ունեն, օգնություն ցույց տան, ասենք ես նաև կառավարությունն ատալում, հասնի, գոնե կատարողական լինի, ունենք մենք էլ, ոնց որ ասած, գյուղացի ենք, բայց մեկ չէ շնորհքով քայլենք էլի, դիլ չտոնենք, մտցնենք մեր հայատները, մեր տների մեջը։ Ես Գրիշա Դարփյանի փողոցից եմ, մեր ժողովրդը ուզում եմ, որ այս ճանապարհը դպրոցի օրաջի դպրոցն է,
որ ասֆալտապատվի հելերա ասֆալտ ու մեր ամայքապետը լավ ողշատում ժողովրդն էլ սիրում են, հարգում են, ինչ-որ հարցերով օգնական լինեն գյուղի պատվին, ժողովրդի երեխեքի, լավ կլինի ու ես փողոց ասֆալտը, մենք էլ գոժանդակ ենք, ինչ-որ հարցերով, եթե ինչքան կարող ենք, ժանդանք եք, ինչ ուժում ենք։ Համայնքապետանը այս խոշոր ծրագրի իրականացման համար բացել է նաև համապատասխան հաշվեհամար, որտեղ անուն առ անուն ներկայացվել է յուրաքանչյուր բնակչի ներդրած գումարի չափը։ Թափանցիկությունն ապահովելու համար համայնքի պաշտոնական կայքեջում և համայնքի մարդաշատ վայրերում կլինեն համապատասխան հրապարակումներ, քաղվածքներ։ Բացել ենք արտաբուջետային հաշիվ կենտրոնական գանձապետարանում, որ անգանակությունները, գումարները բացարձակապես փոխանցվելու են նշված հաշվամարին, որը մենք լրացուցիչ կայտարարենք, ասենք, և մնում է այստեղ մեր համագյուղացիների բարի կամքը, դրսևորեն ինձ լուման ներդրեն, ես նաև որոշ մարկանց այդ մեր գյուղի լավ գործարար մարկանց այդ ընկեր, իմ ընկերներն են, իմ համագյուղացիներն են, զրուցել ենք, պայմանավորել ենք, որ բոլորն էլ իրենց պատրաստակամություն հայտնել են։ Մոտ արապես 120 միլիոն դրամի մենք պետք է ներդրում կատարենք և շուրջ 30-35 գործարարներ կան, որոնք կարող են այդ գումարը ուծել։ Բացի այդ, իստում է նաև բնակչունից, առավել ապահով ընտանիքներից, նաև ոչ շատ գործարար մարդիկ իրենց կամքով իրենց ներդրումը, ես համոզված եմ, որ իրենց լումանքը ներդրեն մեր այս գյուղի բարեկարգման համար։ Ըստ Լյովա Աբրահամյանի, եթե ամեն ինչ բարի աջող ընթանա, մինչև այս տարվա սեպտեմբերի վերջ 4 փողոցներն էլ կհիմնանորոգվեն։ Ծրագրի իրականացման արդյունքում գյուղի ճանապարհների ավելի քան 60% կլինի ասֆալտապատ։ Համայնքը կշարունակի հետևողականորեն միջոցներ հայթայթել և նորոգել մնացած անբարեկարգ փողոցներն ու նրբանցքները։